բարև ձեզ սիրելի հետևորդներ, ձեր հետ կրկին Լևոնն է։ Մեր Ջորջիկ այսօր մի հատ շատ հետաքրքիր պրանկ է անելու։ Այդ պրանկը լինելու է նրա ֆորմատով, իմ անունը Լևոն Գեյմեր է, ոնց հասկացաք։ Դենց, թե ինչ գնացինք։ Ձեզ դու, Ջորջիկ։ Մենք այսօր ես կնկարեմ, այսինքն Լևոնը կնկարի, որտեվ ես մի հատ շատ հետաքրքիր բան եմ անելու, կներեք բարևեցի սիրելի հետևորդներ, բարև ձեզ, դուք բան, մի հատ ես պրանկ արել եք, եթե սալտո եք ֆրում, ես այս ժամին հիմա կարամ լիքը սալտո նկարեմ, դե տեսեք, մեկ, երկուս, երեք, չորս, Սիրելի հետևորդներ, անպայման վարժանորդագրվում եք մեր Instagram-ներին, Instagram-ների հղումը կթողնեմ նկարագրությունների բաժնում, ոնց հասկացաք, այդտեղ Ջորջիկի ալիքին է բաժանորդագրվեք, սեղմում եք զանգակին և բաժ չեք թողնում Ջորջիկին օր հետագա վիդեոներին, նույնն էլ իմը լայքեր եք դնում, լորից եմ ասում, բաժանորդագրվում եք մեր Instagram-ներին, բաժանորդագրվում եք մեր ալիքին և բաժ չթողնել զանգակին եք սեղմում և բաժ չթողնել իմ ու Ջորջիկին օր հետագա վիդեոները և երկուսից լայք եք դնում, դե ինչ գնացի։ Ես հիմա երկրորդ սալտոն կանեմ, սիրելի հետևորդներ, ձեր խաթր։ Այս մեծ ու ոպս են դիտելու։ Բում, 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 հեսա միատ պրանկ կարող ենք անում, եվ ու մեզի տուպ կա, սպասեք, մեր Լևոնիկը ձեցեք կարող ինձի, սեզ միատ տուպ եկա, պոսանդ բրոնում ենք, այս հաբրգել, ավարտենք այս կարնավը այս Չէ։ Վերջ այսքան է միասով, վիդյոն կհանդիպենք հուսովը։ Շատ շուտով, ցտեսություն, ստեսություն։